Երեկվա Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ տեղի ունեցած խորհրդակցության կապակցությամբ հանձնարարվում է առաջինը Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր ՀՀ ոստիկանության պետին ըստ անհրաժեշտության ներգրավելով նաև ՀՀ ֆինանսների և ՀՀ արտադրության նախարարությունների ներկայացուցիչներին բանակցել Security Dream SP-ի հետ և մեկ շաբաթյա ժամկետում ներկայացնել իրավական լուծումներ որպիսի սեփականության ձևով պայմանավորված վերոնշյալ ընկերության գործառույթները, այդ թվում ֆինանսական հոսքերի ամբողջական տնօրինումն ու կառավարումը անցնեն պետական կառույցներին։ Երկրորդ. ՀՀ ֆինանսների նախարարին և ՀՀ արտադրության նախարարին աջակցել Երևանի քաղաքապետին Parking City Service և Locator PV կոնսորցիումի հետ բանակցություններին մեկ շաբաթյա ժամկետում ներկայացնելով իրավական լուծումները, որպիսի սեփականության ձևով պայմանավորված նրանց գործառույթները, այդ թվում ֆինանսական հոսքերի ամբողջական տնօրինումն ու կառավարումը անցնեն համայնքային կառույցներին։ Երրորդ. ՀՀ կառավարության առընթեր ՀՀ ոստիկանության պետին մինչև նոյեմբերի 30-ը ներկայացնել ճանապարհային ոստիկանության համակարգի բարեփոխումների հայեցակարգ, սահմանելով հստակ ժամկետներ և չափելի էական արդյունքներ։ Երկրորդ. Շահագրգիռ պետական և համայնքային մարմինների հետ համատեղ ուսումնասիրել և ներկայացնել առաջարկություն երթևեկության կանոնների նկատմամբ վերահսկողության և վճարովի ավտոկայանատեղերի կանոնակարգմամբ ծառայությունների մատուցման ոլորտում անհրաժեշտ որակական նոր չափանիշներին ներդրման անհրաժեշտության վերաբերյալ։ Չորրորդ հանձնարարական այս փուլի ՀՀ արտադրության նախարարին քննարկել և 24-ը ժամկետում ներկայացնել առաջարկություն վարչական տույժերի հարկադիր կատարման հետ կապված արգելանք դնելու մասին պատշաճ ծանուցումը ապահովելու անհրաժեշտ գործիքակազմի ներդրման ուղղությամբ և ՀՀ կառավարության առընթեր ՀՀ ոստիկանության պետի հետ համատեղ ներկայացնել առաջարկություն վարչական տույժերի նշանակման վերաբերյալ քաղաքացիներին պատշաճ իրազեկման գործող մեխանիզմների կատարել գործման ուղղությամբ։